Ողջույն, եթերում սպորտ զրույցն է եւ այսօրվա մեր զրուցակիցը Երևանի Փյունիկի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանն է։ Պարոն Մելիքյան, ողջույն, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ձմեռային դաթարից առաջ Փյունիկը 8 միավոր էր զիջում առաջատար Արարատ Արմենիային, բայց այս մի քանի տուրերի ընթացքում ոչ միայն հաջողվեց հասնել չեմպիոնական պայքարում ձեր գլխավոր մրցակցին, այլև նույնիսկ վերջին տուրի արդյունքներով 2 միավոր շրջանցել։ Ինչպես հաջողվեց։ Ճիշտ աշխատանքի շնորհիվ մեր ակումբը ճիշտ աշխատեց, սկսած ճիշտ կազմակերպել հավաքները, պատրաստել թիմը դեպի առաջնությանը, ճիշտ սելեկցիա կատարվեց եւ մարտական եւ ընդհանուր ազնակազմի ճիշտ աշխատանքի շնորհիվ։ Նշեցիք, որ թե հավաքն էր լավ կազմակերպված, մասնապես Դուբայում լավ մրցակիցներ եւ թե սելեկցիան, խաղերի մասին դեռ կխոսենք, բայց օրինակ հետաքրքիր է ձեր կարծիքը սելեկցիայի մասին, մի քիչ ավելի մանրամասն, որ ֆուտբոլիստներն են այսօր տոն տալիս Փյունիկում։ Տոն տալիս են շատ ֆուտբոլիստներ, որտեղ լավ թիմ ենք հավաքել, լավ մրցակցություն կա, ավելի շատ տոնա տալի մրցակցությունը, որ հավասարազոր երկու կազմ կա, հենց դա մոտիվացնում է, տալիս է ֆուտբոլիստներին հնարավորություն ցույց տալ մաքսիմումը, որ ինչ ինքը կարող է դաշտում ինչ է ընդունակել, հակառակ դեպքում մեկտակային կազմ ինքը դուրս չի գա։ Այդ մոտիվացիան իրան մենք ստանում ենք ֆուտբոլիստից, այն ինչին ինքը ընդունակ։ Այսինքն մրցակցությունը բերում է համակարգակի բարձրացման ասպարակը։ Խոսենք հենց արդեն խաղերի մասին, որոնք Դուբայում ունեցաք, առանձնանում էր Մոսկվայի Սպարտակի հետ հանդիպումը, որը ոչ միայն մարտական պայքարում անցավ, 1-1 հաշվով ավարտվեց, այլև հետաքրքիր դրվագ եղավ առաջին խաղակեսում, երբ դուք չթույլատրեցիք Սպարտակին կատարել փոփոխություն հեռացված ֆուտբոլիստի փոխարեն, ինչը երբեմն թույլատրվում է ընկերական խաղերում։ Կխնդրեմ վերիշենք այդ դրվագը, ինչ է իրականում եղել եւ որքանով է կարեւորում հենց Սպարտակի խաղամակարդակի թիմերի հետ խաղալը, թեկուզ եւ ստուգողական հանդիպումները։ Ասեմ, որ շատ կարևոր հանդիպում էր, մեզ մեծ փորձ տվեց դա եւ նման ուժեղ թիմի հետ խաղալ եւ ամրապնդել այն տակտիկական գործողությունները, որ դու ուզում ես իրականացնել առաջնությունն մեր, մեզի պետք է նման մրցակցություն։ Ինչ է մեր խաղին, գիտեք ինչ կա, բանետ կա, Սամվել ջան, դաշտի դուրս է երևում, ես եմ զգում որպես գլխավոր մարզիչ, որ ոչ չի երևում։ Հաղից առաջ իրանց մոտեցումը մեր խաղին, որ իրանք Ռուսաստանի լավագույն թիմերից մեկն են, Սպարտակ Մոսկվան է, եկել են, ասում եք, քտներից են կում չէին տենում ոչ մի բան։ Ես այդ ամենը նկատում էի, հետո խաղի ժամանակ, որ սկսվեց 20 շատ ագրեսիվնի, ուզեցան ճնշում գործադրեն ամեն առումներով, հա, որ արդեն մի քիչ անցնում էին այդ չափը ագրեսիայի դառնում այդ կոպիտ խաղ, ես խնդրեցի, ասացի, մի արեք ընկերական խաղա, դուք էլ դեմա կարևոր խաղեր ունեք, մենք էլ։ Շատ նենց մի ձևի պատասխանեցին, որ մենք, ու ես նենց տեսա, որ մենք Սպարտակն ենք, մենք ոնց ուզում ենք, մենք պատրաստվում ենք, հարմարվեք։ Ես ասացի, լավ, եթե դուք Սպարտակ Մոսկվան եք, մենք էլ լավագույն թիմերից մեկն ենք մեր Հայաստանում, մենք էլ Փյունիկն ենք, արեք պայքարենք։ Ու օրենքով եք ուզում, արեք օրենքով, հետո կարմիր քարտը ստացվեց, ինչևէ ցույց են տալի իրանք իրանց բնավորությունը եւ իրանց եսը, փորձեցի ցույց տալ մեր բնավորությունը, մեր եսը, որ մենք էլ սենց ենք որոշում։ Այո, լինում է, որ թույլ են տալի, ես էլ չեմ թույլ տալի։ Դե արդեք հիմա տենանք… Համարժեք պատասխան։ Այո, այո, գալիս է իրանց պահվածքից։ Հետաքրքիր պատմություն է։ Ընդհանրապես ես ջենտլմեն մարզիչ եմ, ես չեմ գնում նման քայլերի, բայց այդ խաղին այդ ձևեր պետք է։ Իրավիճակը ստիպեց։ Այո։ Դուք այն եզակի մարզիչներից եք Հայաստանի առաջնությունում, որոնք իրենց տրամադրության տակ ունեն միանգամից 2 ռմբարկու, խոսքը գնում է Սերժ Դեբլեի եւ Ուգո Ֆիրմինոյի մասին, ընդ որում հետաքրքիր է, որ տարբեր ոճի ֆուտբոլիստներ են։ Ինչ առավելություն է դա ձեզ տալիս։ Սկսեմ նրանից, որ մենք չենք ունեցել աշնային հատվածում հարցակողներ, մենք խաղացել ենք առանց հարցակողներ ու շատ խաղեր ու միավորներ շատ ենք ձեռք բերել, հիմա որ ասում են
լավ կազմ ունեն, լավ հարձակվում է Փյունիկը, Փյունիկը խաղացել է եւ վատ կազմով, համեմատաբար եւ ոչ հարձակվողներով եւ խաղացել է արդյունավետ ֆուտբոլ։ Այո, հիմա մենք ավելի մեծի լավ ենք զգում, որտեւ ունենք դեբլե, ոչ միայն դեբլե, մենք հարձակման գծում եւ ուրոշ ունենք, մենք դեբլե, Կարաբայո, Հուգո։ Այո, մենք հիմա չենք ուզում նեղվենք այդ գծի, ինչ-ինչ նեղվել ենք աշունը։ Տալիս է մարդիչին վստահություն, նման խաղացողներ ունենալ, ավելի վստահ ենք լինում։ Դե մարդիչի գործը նա, նման ֆուտբոլիստների որակները մնցնել ընդհանուր աշխատանքի, ընդհանուր թիմի աշխատանքի մեջ։ Շատ չեմ կարա հիմա մանրամասնեմ ոնց, բայց ամենայն դեպս ստացվում է։ Այնպես մի անշանակ առավելություն է դա թեման, ունենալ այդպիսի երկրամբարկումներ։ Դուք մշտապես ուշադրություն եք դարձնում տակտիկային շատ։ Զգացվում է, որ տակտիկան միշտ փոփոխվում է Փյունիկում ըստ մրցակցի, ըստ իրավիճակի։ Ինչպես եք գնահատում Հայաստանի առաջնության տակտիկական կողմը եւ ընդհանուր առմամբ ձեր կարծիքով այս առաջնության խաղամակարդակը ինչպիսին է։ Սկսեմ նրանից, որ խաղամակարդակը նրանով ալա, որ շատ քիչ Եվրոպայում առաջնություններ կան, որտեղ մրցակցությունը մեկը մյուսի նկատմամբ սենց լարված լինի, որովհետև առաջի տեղի թիմը կարա վերջի տեղի թիմի հետ միավորներ կորցնի ու հավասարազոր, ով ճիշտ պատրաստվեց խաղին, նա էլ կարող է հաղթել սկսած Փյունիկից, հիմա որ առաջի օրը զնակալումա միջև վերջի տեղի թիմը ցսկանա, չէ՞, ոչ ԲԿՄ-ն, որևէ շատ լուրջ հակառակորդ է։ Ասում է, դա առաջնության լավ մակարդակի այդե որակով ֆուտբոլիստ չկան, որպես ոնց Եվրոպայում են, բայց համեմատած մեր Հայաստանի առաջնության համեմատ լավ իրոք որակով, մեր առաջնության համար լավ որակով ֆուտբոլիստներ կան։ Տակտիկական ես ասեմ, մեր հակառակորդներն են դժվարությունը մեծի ստեղծում, որովհետև կան իրանց մոդել իդեաներ ֆուտբոլային, որը ուղղակի մենք լավ վերլուծում ենք, առայժմ ստացվում է մեր մոտ, հասկանում ենք ինչ հակառակորդի դեմ խաղ ունենք, ինչ ոճի մեջ է հակառակորդը, ըստ դրա մենք պատրաստվում ենք։ Գիտեք, ֆուտբոլում կա ստրատեգիա, խաղի ստրատեգիան մշակվում է տակտիկաներով եւ գնում է թիմը առաջ, եւ ֆուտբոլում կա ստրատեգեմա, ստրատեգեման դա շատերը կարող է ծանոթ չեն, դա սենց ասած ռուսերեն բառերով խիտրես լովկա ստրեյները, այսինքն ոչ ստանդարտնի, ավելի կրեատիվնի, արձագանքը իրավիճակի։ Ես շատ եմ օգտագործում, սիրում եմ օգտագործել ստրատեգեման, ինչի համար, որովհետև նայեք, եթե մարզիչը պատրաստվում է թիմ, սկսվում է վերլուծի հակառակորդի, հետո հակառակորդին վերլուծելուց հետո, հասկանալուց հետո ինչ հակառակորդ է, ինչ ֆուտբոլ է խաղում, գնում է մոդելիրովան տրինյոնշի պրոցես, նիդելնի ցիկլ, ըստ վերլուծելու, հետո գալիս է պատգատովկա կիգրե խաղ, այդ տանում է դեպի խաղ և խաղից հետո վերլուծում է իր խաղը։ Հիմա եթե մենք չենք ցույց տալի հակառակորդի մարզիչները, չգիտեն մենք տվյալ խաղին ինչ տակտիկա պետք խաղանք, այսինքն մենք մտցնում ենք ստրատեգեման, այսինքն ասես մասնագետներ կան, որ ասում են ֆուտբոլում գաղտնիքներ չկան, գաղտնիքներ կան և գաղտնիքը դրա մեջ է, որ դու կարողանում ես սուրպրիզ անել հակառակորդին, դու գիտես ինչ ֆուտբոլ ես խաղալու, այդ հակառակորդը չգիտի դու ոնց ես պատրաստվում տվյալ խաղին, այդ ժամանակ դու արդեն ստեղծում ես բարդություն հակառակորդի համար, եթե ինքը չվերլուծեց ինչ ֆուտբոլ պետք է խաղա քո դեմ, այդ ժամանակ դու կարող ես դժվարություն ունենաս նիդելնի ցիկլում ոնց պատրաստես տվյալ թիմի դեմ։ Գաղտնիքները դրա մեջ է, ու մենք աշխատում ենք միշտ փակ պահել ոնց ենք ուզում խաղալ, եթե մարզիչները գտնում են պրատիվա յադը, սենց ասած, հակախաղը, մենք միշտ ունենում ենք պլան Բ եւ ավել, որ խաղի ժամանակ մենք կարող ենք հասկանալ, որ հակախաղը փակել է մեզ, մենք խաղում ենք տակտիկայի հետ եւ փոփոխությունների, որ խաղի ժամանակ գտնենք սյուրպրիզներ հակառակորդի համար։
Հետաքրքիր երազրակազմության եկանք, որ ֆուտբոլում գաղտնիքներ կան։ Այնուամենայնիվ այդ արտահայտությունը, որ շատ անշում, այնքան էլ տեղին չէ։ Այո, այո։ Իմ կարծիքն է, ես իմ կարծիքը կան գաղտնիք։ Հիմնավորեցիք ձեր կարծիքը այն դեպքում։ Մի փոքր խոսենք Փյունիկի ավակի մասին, Գևոր Ղազարյանի, որը գիտենք հեղինակությունը թե խաղադաշտում շատ է օգնում թիմին արդեն իր ներկայությամբ եւ թե հանդերձարանում իհարկե դա տեսել ենք, թե ազգային հավաքականում նույնը տեսնում ենք նաեւ Փյունիկում։ Կարող ենք ասել, որ այսպես ճակերտների մեջ նա նաեւ ձեր օգնական մարտի պարտականությունները հաջող կատարում այս պարագայում որպես դեսպան խաղադաշտում եւ արդյոք իր մեջ տեսնում եք ներուժ, որ ապագայում կարող է դառնալ մարտի։ Տենում եմ ներուժ, որ ապագայում կարող է դառնալ մարզիչ, այո, խելացի տղայա, խելացի ֆուտբոլիստ է, ֆուտբոլ լավ հասկանում է։ Ոչ, ես չեմ տենում ինձ օգնական որպես մարզիչի օգնական, ես տենում եմ իրեն որպես թիմի իսկական կապիտան։ Ինքը ավելի շատ, ես շատ կուզենամ, ես ունեմ արշակական շտաբում 6 օգնական, 7-րդի կարիքը չունեմ, հա, մենք լավ ճիշտ աշխատում ենք, ես ավելի շատ ուզում եմ տենամ եւ տենում եմ ֆուտբոլիստերինի օգնական որպես լիդեր, իսկ այդ գործողությունը ինքա անում է Եվրազի վալկայում եւ դաշտում։ Ճիշտ է, ես իր հետ առանձին զրույց ունեցել եմ, ես ասել եմ, որ առայժմ ես չեմ տենում այն, ինչ որ ես ուզում եմ, որովհետեւ ես իրենց ավելի շատ եմ սպասում, հույսով եմ, որ ինքը կավելացնի։ Ինչքան որ ինքը խաղում է Փյունիկում, այո, ինքը օգնում է մեր թիմին, բայց Գևոր Ղազարյան անուն ազգանունը պետք է որ մեզ ավելի շատ օգնի, ես հույսով եմ։ Ընթացիկ մրցաշրջանում արդեն մի քանի անգամ ճանաչվել եք ամսվա լավագույն մարզիչ, դա ավելի շատ հաճելի փաստ է, թե էլ ավելի է պարտավորեցնում ձեզ։ Եվ դա, եւ ես, այո, հաճելի փաստ է, լավ, ինչ էտի հաճելին, որովհետեւ մեր առաջնությունում կան լավ մարզիչներ, ես եւ հետեւում եմ եւ տեսնում եմ իմ թիմի դե աշխատանքները, իրոք ունենք լավ մարզիչներ, լավ մրցակցությունա մարզիչներ, եւ եթե ես ընտրվում եմ, ես իրոք ինձ հաճելի է ուժեղ մարզիչների հետ աշխատելուց, մրցակցությունից ստանալ այդ մրցանակը, շատ շնորհակալ եմ եւ պարտավորվում եմ, որովհետեւ դու ուզում ես հաճախակի զգալ այդ հաճելի զգալ, այո, այո, ավելի պարտավորվում եմ, որ եթե մարդիկ վստահում են, հավատում են եւ մրցանակ են տալի, դու պետք է ապացուցես, որ դու դրան արժան ես։ Մի փոքր հետ գնանք եւ վերհիշենք, թե ինչպես Ուկրաինայում բավականին հաջող կարիերա նախ ունեցած, այնուհետեւ հաջողությամբ մարզչական կարիերա սկսած մարզիչը որոշեց վերադառնալ Հայաստան եւ աշխատել Հայաստանի առաջնությունում։ Իրավիճակ փոխվեց մեր երկրում 2018 թվին, չէ՞, 18-ին, հա։ Այդ ժամանակ ընտանիքով որոշեցինք գալ Հայաստան ապրենք, երեխեքս ուզում էին Հայաստան ապրեն, որոշեցինք, բայց միշտ ես չէի տենում ֆուտբոլում ինձի, որովհետև չունեի առաջարկ, սպասողական էր, որ եթե ես ասում եի, որ լինի լավ առաջարկ, ես անպայման կտեղափոխվեմ, ու եթե անկեղծ ասեմ, ոնց կա ասեմ, Սամվել ջան, առաջինը զանգել ես դու ինձի, ես լավ հիշում եմ այդ օրը, որ զանգեցիր եւ ասիր, քեզ հետաքրքիր կլինի Ալաշկերտում աշխատելը, եթե բյակ հրավերն էդ Հայաստանից, իսկ ես մտածում եմ, որ ինձ պետք է Հայաստանի վիշի պրեմիեր լիգայի թիմ, որ ես կարողանամ ինձի գործով ապացուցեմ իմ մասնագիտությամբ, որից հետո ես ասացի, այո, ես ցանկություն ունեմ, եթե հիշում ես, ասի դե նախագան կգա, կզանգի, ձեր հետ արդեն ավելի մանրամասը կխոսա եւ հաջորդ օրը Սուրենին չզանգեց, մենք շփվեցինք ու դրանից հետո ես որոշեցի, որ մեկնեմ կամ Հայաստան ընտանիքով աշխատեմ։ Հաստատ կարող եմ հպարտ լինել, որ Երիշե Մելիքյանին Հայաստան վերադարձնելու գործում նաեւ իմ ավանդ ունեմ։ Եվ իրականում շատ դրական փաստ է, որ Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստ, որը շատ բան ուներ, արդեն ուներ առաջ հայկական ֆուտբոլի համար, հիմա էլ արդեն մարզչական կարգավիճակով Հայաստանում է եւ միանշանակ
Շատ բան է բերել Հայաստանի առաջնություն։ Ալաշկերտից հետո տեղափոխվեցիք Փյունիկ եւ հիմա ինչպես նշեցինք արդեն Փյունիկում եք եւ շարունակում եք ձեր ճանապարհը։ Հարցազրույցներից մեկում նշել էիք, որ Ուկրաինայում աշխատելու տարիներին շատ էիք հետևում, թե մարզիչները ինչպես են աշխատում, նույնիսկ ինչպես են խոսում, ցանկացած շարժու ձև, ցանկացած արտահայտվելու ձև, այս հետաքրքիր փաստ է, այսինքն արդեն այն ժամանակ, երբ դեռ խաղում էիք, ձեզ տեսնում էիք որպես մարզիչ եւ շատ բան եք վերցրել հենց ձեր մարզիչներից, որից գլխավորությամբ դուք խաղացել եք։ Ես շատ եմ ուշադրություն դարձնում, որովհետեւ սիրում եմ ես ֆուտբոլը, ես մտածում եմ, որ վաղթիվ ես թագելու եմ խաղալը, ինչով դից զբաղվեմ, ես ոչ մի բնագավառում չէի տենում, ու այդ ընթացքում ես սկսեցի աշխատել իմ վրա, որ ես երևի 28 տարեկանից արդեն մտածում էի, ես վիրահատել եմ ծունկը մի քանի անգամ, ես հասկանում էի, որ շուտով կթարգեմ, ու ես 33 տարեկան եմ վերջացեցի խաղալը, իմ կարիերան, այդ ես եթե ծունկս թողեր ավելի շատ, բայց այդ 4-5 տարիների ընթացքում ես ինձ պատրաստում էի և հոգեբանորեն, և փորձեցի ձեռք բերում, որովհետև ինչ գնաս սովորես մարզչական, դա լա կարևոր, բայց եթե դուք մարզիչների կողքնես, պրակտիկայում տենում ես իրենց աշխատանքները, շատ բան կարող ես ստանալ իրենցից, Ուկրաինայի մարզիչները, որոնց հետ ես աշխատել եմ, իրոք լավ մարզիչներ են եղել, ես շատ իրեմ եղել իրենց ամեն մի արտահայտության, աշխատանքի, տակտիկաների եւ այլն եւ այլն։ Սկսել եմ մարզիչ հոլանդացիների հետ, աշխատել եմ 3 տարի սենց Դոնեցկի Մետալուրգում, ակադեմիայում, հետո արդեն ակադեմիայի գլխավոր մարզիչ եմ եղել բոլոր տարիքայինների, հետո 19-ների Դոնեցկի Մետալուրգ, 21, հետո արդեն օգնական հոլանդացիներին գլխավոր մարզիչի օգնական, ու հետո կամաց-կամաց բայ էտապնա, ոնց ավելի ճիշտ է ձեր գնացինք առաջ։ Ուկրաինայում ընդգրկում են խորհրդանշական հավաքականներում ոչ միայն մարզչական և մարզական ցուցանիշներով, այլ նաև որպես ամենաոճային մարզիչներից մեկը։ Հաճախ նկատում ենք, որ այդպիսի խորհրդանշական հավաքականներ ենք տեսնում Երեշեմելիքեն։ Ես որ ֆուտբոլիստ եի, մեր մարզիչին, մարզիչներից մեկին իմ հարցրեցի ինչի եկել, ասենք խաղերին գալիս ոչ սպորտային համազգեստով, միշտ ինձ հետաքրքիր էր էլի։ Մարդիչը ասեց, «Ты знаешь, тренер это лицо команды. Он должен всегда быть солидным, и он должен показать, что сегодня его важный день, и если команда выиграет, у него праздник, поэтому он должен одеваться так». Как-то сенс и мечта поводвается, и я с гумем, вот, если главный тренер лицо команды, он петелин, я сенк, кетчавели, ушадит, нет каяна. Эдзе, он все, артен սովորություն, սպորտային համազգետով խաղի գալը ես արդեն ոնց որ ինձ լավ չեմ զգում, համարյա 10 տարի, 9 տարի մարզիչ եմ, արդեն ոնց որ սովորություն է։ Այո, համամիտ եմ այդ մտքի հետ իրականում, այո, թիմի դեմքն է մարզիչը, ասա ով է մարզիչը, ասեմ ով ես դու, այդ տարբերակն էլ կարելի է գործածել։ Դուք պատկանում եք էմոցիոնալ մարզիչների շարքին, որոնք շատ հաճախ են էմոցիաները արտահայտում, նաև մրցավարների հետ հաճախ չեն համաձայնում, այ հետաքրքիր է մրցավարների հետ այդ չհամաձայնելու անընդհատ մասին պատմեք, ինչ կարգի է մրցավարությունը այսօր Հայաստանում, և կարող ենք ասել, որ ձեր էմոցիոնալ լինելը ավելի շատ ձեզ օգնում է, թե խանգարում։ Նայեք, ես չեմ համարում, որ ես էմոցիոնալն եմ, ես մարդիչի գործն եմ կատարում, դա համարում են Հայաստանում էմոցիա, բայց եթե հետևենք, ես Ուկրաինայում աշխատել եմ, ես տեսել եմ մարդիչները ոնց են աշխատում, համեմատաբար ես ինձ շատ կարեկն եմ պահում, որովհետև ֆուտբոլա դա և բոլոր մարդիչներն էլ մի քիչ շատ, մի քիչ քիչ էմոցիաներ են ցույց տալի, որը որ աշխատանքի բնույթն է, ոչ ավել ու պակաս։ Իմ ստատիստիկան, ես հիմա աշխատում եմ Հայաստանում, ես համեմատաբար մյուս մարզիչներից ընդամենը ունեմ 1 դեղին քարտ, այսինքն ես գիտեմ չափ էմոցիայի, ես երբ արտահայտվեմ, ինչքան արտահայտվեմ, որ ես չգնամ կարմիր քարտին, պարկասու կարողանում եմ ակրանի մերի ես ընթացքում, մինչև այսօր
կանտրոլանել։ Սապել կան իր քարտերը։ Այո, ես համարում եմ, որ ես պրոֆեսիոնալ եւ ամեն ինչ անում եմ չափերի մեջ, ես իրավունք ունեմ որպես մարզիչ դժգոհելու, վրթովելու, ջղայնանալու, այդ իմ մարզական գործն է։ Իսկ եթե ես դա անում եմ, ասում են էմոցիա, ճիշտ չի անում, սխալը։ Հետևեք Եվրոպա, նայեք տեղացիք մարզիչները ոնց են աշխատում, դա նորմալ է, ոչ թե դա էմոցիա է, դա ոչ թե նորմալ չի, դա նորմալ է աշխատանքի ձևն է, ձև եւ կա մարդու նատուրա, որը ասենք, այդ մարդը այդ ձևի մարդ է, ասենք էմոցիոնալի, ես խաղացած ժամանակով էլ եմ, մարդ կա ինքը այդ ձև հանգիստ է, մարդ կա ասենք ավելի ագրեսիվնի է։ Հոսք այս դրա մասին, ավելի շատ համեմատության մեջ, այո, կան մարզիչներ, որոնք հանգիստ են, միգուցե ամբողջ հանդիպմանը կանգնում են եւ հետեւում են։ Մարդիկ են, ոչ թե հետեւի մարզիչներ են, իրանք կյանքով են հետեւի մարդիկ։ Մարդ կա հանգիստ է, ես մենակ գործում չեմ, ես կյանքում էլ եմ, ասենք, ես հանգիստ մարդ չեմ, ես խոսալու ժամանակ էլ կարամ էմոցիոնալի խոսամ, նու էդի մարդուց է գալի, պետք չի կապել։ Էմոցիոնալի մարզիչները լինում են նրանք, ովքեր ունում են շատ կարմիր քարտեր կամ շատ դերին քարտեր։ Հիմա ես վիրավորած ես կան ժամանակ թույլ տված չկամ դատավորներին վիրավորեմ, ինչ որ ես եթե չգիտեմ ինչ է շպրտեմ, հիմա ամեն ինչ է, հիմա չափերի մեջ է, բոլորը փառք Աստծո, աղա։ Չգիտեմ, դեմը 7 հատ խաղ կա, չգիտեմ ոնց կսկսեն։ Ձեր կարծիքը մրցակալության մասին։ Ահ, այդ մասին արդեք ես մի քիչ ավելի հենց ասած դետալնի ասեմ, որովհետև եղել է հարցը զույսնի, որտեղ ես դժգոհել եմ, շատ չոր, չեմ ասում ճիշտ եմ արել, այո, էմոցիա, ես համոզված եմ իրանք էլ դժգոհում են իմ աշխատանքից, դա էլ է նորմալ, սա պայքար է, դատավորները ցույց են տալի իրանց աշխատանքը մաքսիմում ու կարան դժգոհեն, ես պետք է ես հասնեմ արդյունքի մաքսիմում, ես եմ դժգոհում, այո, կա նման պրոբլեմ, բայց ես ձեզ ուրիշ բան ասեմ, որ ես խաղից առաջ, խաղից հետո, երբ շփվում եմ մեր դատավորների հետ, բոլորն են լավ տղաներ են, հարգանքով, ինձ միակ պրոբլեմը փորձի պակասն է, ժամանակա ուզում ենք էլ, որ փորձառու ֆուտբոլիստը չենք եղել, մենք էլ ենք շատ սխալներ արել, ես ամեն ինչը հասկանում եմ, բայց ես իմ տեսակետից եմ, ես մարդ չեմ, ես պետք է բողոքեմ, բայց եթե ես խաղից դուրս, եթե ես կողքից նայեմ, հա, ես իրանց հասկանում եմ, որտեվ ժամանակա իրանց պետք, պետք է լուծվի այդ հարցը, նայեք սենց օրինակ բերեմ, հա, ես ասում եմ իրանք երևում է, որ շատ են աշխատում իրանց վրա, որ դառնան լավ դատավորներ, այո, մեր առաջնությունը կօգնի, որովհետև լավ, լարված առաջնությունը մեր ճնշումն է որպես մարզիչներ, իրենց կօգնի աճեն, կոփվել, դա այո, ճնշումի մեջ են, եթե ճնշում կա, այդ ժամանակ ավելի են կոփվում, բայց մեր տեսուչները, դատավորներին սովորացնողները, ես լավ գիտեմ ովքեր են, ես խաղացած վախտով ժամանակին իմ, իրանք եղել է մեր դատավորները, իրոք լավ դատավորներ են եղել, մի քանիսին լավ ճանաչում եմ ու հիշում եմ, լավ դատավորներն կարող են փորձը փոխանցել երիտասարդներին, բայց նայեք, իրանք ամեն ինչ անում են թեորետիկի, իրանք բացատրում են, պատմում են, ասում են, դա կարևոր է, բայց դրանով մենակ խնդիրի լուծում չի լինում։ Մենք ունենք պրոբլեմ Հայաստանում դատավորների, որովհետև մենք ժամանակ չունենք համբերենք եւ այդ եւ երբ այդ փորձը կգա, մեզ արդյունքը պետք եւ ճիշտ դատավորությունը պետք։ Մենք չունենք այդ համբերությունը։ Իսկ այդ մեթոդիկայով, որ աշխատում են թեորետիկի փոխանցեն, քիչ է, պետք է պրակտիկայի ժամանակ պրակտիկայում տենան։ Ոնց է, եւ սենդափոխություն են անում Հայաստանի հավաքականում կամ թիմերում, ինչ են ասում։ Ինչքան է լինի սերնդափոխություն, ինչքան է դան ջայլներին, ասենք, տեղտան, պետք է կողքեր կլինեն փորձառու ֆուտբոլիստներ, չէ՞, որ իրանց հետևի ստանեն։ Մենք մեր առաջնությունում չունենք ոչ մի փորձառու դատավոր, բոլորը լավն են, մեծ կարիերա ունեն, ապագա ունեն, բայց ներկապային չունենք։ Դրա համար իմ կարծիքով նման
Դա իմ կարծիքն է, կուզենան ընդունեն, լսեն, բայց ես պետք է ասեմ, պետք է 1-2-3 դատավոր լինեն, թող լինի ինչի համար, եթե ունենք մենք իսպանացիներ, մարզիչներ, 4-7, 5-7, հոլանդացի են բերել, իսպան, ինչի չբերեն լեգիոներ 2-3 լավ փորձառու դատավորներ, մի քիչ գումար ծախսեն, տուն վարձեն, աշխատավարտան, պրակտիկա գլխավորը դատի փորձառու, 4-րդ դատավորը լինի մերը, ինչ որ մի խաղերում պրակտիկայի մեջ տենան, պայլը, ձևը, մոտեցումը, աշխատանքը, խոսելը, որովհետև մեր դատավորները կարան անենց գանքով վրա խոսալու, որ ավելի են քեզի պրավացիրը վտանում, դու սկսում ես դատավոր կա, որ անենց է գալի քեզի հանգստացում, ասեն, նյուանսներ կա, որ իրանք պետք է տենա, մենակ խոսալով չի, հիմա Ուկրաինայում հիմա պատերազմը, շատ ուժեղ լավ դատավորներ կա, օգտագործեք այդ մոմենտը, հիմա հրավիրեք, մի տարի, կես տարի այդ մարդկանց պահեք, որ մեր դատավորների կողքները լինեն, աշխատանք տանեն, ինչի չէ, լեգիոներ ֆուտբոլիստներ ունենք, լեգիոներ մարզիչներ ունենք, մի հետք ու իրեկատել լեգիոներ դատավորներ ունենք, մենք ունենք այդ պրոբլեմը Հայաստանում, ինչի չենք մտածում դրա մասին, այո, ֆեդերացիան ասում է, մարդիկ ասում են, դրա համար ժամանակապետ, որ ես դատավորները համաձայն են, դուք ունեք այդ ժամանակը, մենք չունենք, մենք մարզիչները ռեզուլտատ ենք ուզում ստանանք, մենք արդյունքի ենք ուզում գնալ, մենք դրա ժամանակը չունենք, որ մեր լավ դատավորները 2-3 տարի հետո կլինեն իրոք, կարող են լինել ուժեղ դատավորներ, բայց ես հիմա ես ուզում եմ արդյունքի հասնեմ, ու այդ սխալները ինձ խանգարում է, ու ես այդ դրա համար որ թողում են, ասում են, հոպա, էմոցիոնալի մարզիչ է, էմոցիոնալի չեմ, ես հասկանում եմ, որ ճիշտ չի գնում, ես իրավունք ունեմ որթով, ես կորցնելու բան ունեմ, միակողմանի պետք չի նայել, բերում եք անենց դատավորություն, անենց աշխատանք, մենք էլ կարող է մի տեղ չհարմարվենք, վրթովենք, օպա, ես մարդիչը ճիշտ չի աշխատում, էմոցիա, բայց ոնց, ինչի եմ, ես ճիշտ չեմ, կամ այդքան էներգիա ունեմ, որ մի հատ էլ սկսեմ վրթովել ուրիշ բաների համար, խանգարող հանգամանքները, որը որ տանում է ինձ արդյունքի, ես իրավունք ունեմ վրթովելու, Աստված մեր դատավորների հետ ես ներողություն եմ խնդրում, որ մեկ-մեկ ցույց եմ տալի իմ էմոցիաները, վրտոմունքը, բայց իրանք է պիտի ինձ հասկանան, որ ես էլ ունեմ իմ ճանապարհը, որ գնում եմ դեպի արդյունքի, ոչ մեկի հանդեպ էլ վատ տրամադրված չեմ, սա ուղղակի պրոֆեսիոնալ սպորտային վրտոմունքներա, որը որ աշխարհում, որ առաջնություններում լինում։ Որպես վերջաբան, պարոն Մելիքյան, խոսենք Հայաստանի հավաքականի մասին, որի կազմում դուք բազմաթիվ հանդիպումներ եք անցկացրել և ուրախացրել մեր ֆուտբոլասերներին։ Ունեցանք երկու ընկերական հանդիպումներ, առաջինում լավ արդյունք, երկրորդում վատ, բոլորս գիտենք, առաջինում ազգերի լիգան է, մրցակիցներն են Իռլանդիան, Շոտլանդիան և նաև Ուկրաինան, որին վստահաբար դուք քաջածանոթ եք։ Հետաքրքիր է ձեր կարծիքը, ինչ կարող եք ակնկալել մենք ազգերի լիգայից մասնավորապես։ Եվ միանգամից մյուս հարցնել տամ երկուսը մեկում կարող եք պատասխանել, նշել եք բազմաթիվ հարցազրույցներում, որ ցանկացած հայ մարզիչ ցանկանում է ի վերջո գլխավորել Հայաստանի հավաքականը, կարծում եք, որ մոտ ապագայում դա պատրաստ եք անել, թե դեռ ժամանակը չէ։ Նայեք, ես մի անգամ հարցազրույց տվել եմ, ես տվեցի, ասեցի, որ ես պատրաստ չեմ առայժմ, ավելի մի քիչ ճակերտները բացեմ, ոչ թե իմ գիտելիքները չի հերիքում կամ իմ փորձը չի հերիքում, հավաքականում եղել են մարզիչներ, որ ավելի անփորձ են եղել և նշանակվել են, քան ես, եթե մենակ Հայաստանի առաջնությունով մարզիչ են եղել ու դարձել են ազգային հավաքականի մարզիչ, իմ փորձը ավելի շատ է Ուկրաինայում հանդես գալու ու տարիներով որպես մարզիչ, գիտելիքներով էլ ես անցել եմ սաղ էտապները մարզչական և վերջի տարիներում Ուկրաինայում դասավանդել եմ պրո լիցենզիայի տրեներ ինստրուկտոր որպես Ուկրաինայի ֆեդերացիայի լիցենզիրվանը անդամ։ Ես փորձի պակաս չունեմ, ուղղակի ես չեմ տենում իմ կոմունիկացիան, ինչ է հավաքականը, հավաքականը դա ֆեդերացիայի թիմը, ֆեդերացիան, ֆուտբոլի ֆեդերացիան աշխատում հավաքականի հետ, ես ինձ չեմ տենում այնտեղ, որովհետև չունեմ ոչ մի կոմունիկացիա, ոչ մի հարաբերություն, ոչ մի աշխատանք չի եղել, չեմ տենում ես մեր ֆեդերացիայի հետ, ես չեմ տենում իմ աշխատանքը այնտեղ, որտեվ ավել ճակերտներ չեմ ուզում բացեմ, առայժմ չեմ տենում։ Իսկ ինչ վերաբերում է մեր հավաքականի
աշխատանքին վերջի դարը 9-0 որը պատահեց մեր հավաքականին, ես հիշեցնեմ, որ 9-1 մեր հավաքականը պարտվելուց հետո ոտքի կանգնեց եւ հաղթանակներ ունեցավ, թող սա 5 չլինի, ես կխնդրեի բոլորին, որ հիասթափություն չապրեն, լինեմ մեր հավաքականի կողքը եւ այդ այո, հաճելի չի բոլորիս համար, բայց այդ դարը պարտությունը կարող է եւ մարզիչներին, մեր ֆուտբոլիստներին տա ճիշտ վերլուծում, պատրաստվել ավելի կարևոր խաղերին։ Ես չեմ կարծում, որ հիմա ժամանակն է մարզիչ փոխելու, որովհետեւ մարդը եւ լավ հաջողություններ ա ունեցել հաղթանակ եւ վատ, պետք է մինչեւ վերջ տանի այս ցիկլը հավաքականի հետ, փոփոխությունը կարա ավելի վտանգավոր լինի։ Մենք ուղղակի պետք է օգնենք մեր մարտիչներին, մեր ֆուտբոլիստներին շուտ մոռանալ ու պատրաստվել ոգևորել ավելի կարևոր մեր արդյունքին հասնող խաղերին։ Ես տրագեդիա չեմ համարում, ես ցավ եմ համարում 9-0-ն, բայց տրագեդիա չի, որովհետև մենք իրոք լավ թիմ ունենք, մի խաղով չի, եւ այդ թիմը ցույց տվե, որ կարողանում է հաղթանակներ տալ մեր ազգին։ Հուսով լինենք, շարժվենք բոլորով առաջ, ամեն մեկս ինչով կարող ենք օգնել մեր հավաքականին։ Դե ինչ, ինչպես նշեցիք, այո, բոլորս ցանկանում ենք, որ ազգային հավաքականը արդեն հունիսին կերպարանափոխված մոտենա խաղերին, հաղթանակներով սկսի ազգերի լիգան։ Ձեզ շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, ձեզ էլ հաջողություններ ենք մաղթում, թե Փյունիկում, թե առասարակ Իշա հայկական ֆուտբոլի ձեր կատարած գործունեության մեջ։ Շնորհակալ եմ, աստված առաջ։ Այսքանով ավարտում ենք սպորտ զրույցի հերթական թողարկումը, մեր հյուրն էր Երևանի Փյունիկի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանը, կհանդիպենք։